միանշանակ սամանդրական դատան հասնել ընդեղ հայցելի շուրհար ժորդի և մարդկան շատ փոքր տոկոսն է հասնում։ Եվ այդ վստահության առաջացման, այսպես ես մեծ հնարավորություն էլ չունի կամ չառաջացման այդ վստահության, հա։ Այստեղ դուք նշում եք, որ սամանդրական դատանը արդարադատություն չի իրականացնում, որովհետև ժողովրդի վստահությունը առաջինը չունի և երկրորդը դրսի ինչ-որ գործոններով պայմանավորված ինչ-որ արդարադատություն կամ չարդարադատություն է իրականացնում։ Հարգելի պարոն Բադասյան, կառավարությունը, ազգային ժողովը այսօր էլ սամանդրական դատանի որոշումների հիման վրա օրենսդրական փոփոխություններ է կատարում։ Այդ ոնց չեք վստահում, եթե նման փոփոխություններ եք բերում կամ մենք ենք բերում։ Խնդրում եմ այստեղ էլ արձագանքենք ապայման, այդ ձեր չվստահելը կամ չարդարադատություն իրականացնելը սամանդրական դատանի կողմից ինչպես է արտահայտվում, երբ որ դուք կիրառում եք այդ դատանի որոշումները։ Եվ վերջո ժողովրդի կամքին, ինքներդ նշեցիք, որ այո, ժողովրդի կամք չի արտահայտվել, ինչ էիք գրել ակնկալվող արդյունքում, որ ժողովրդի կամքն եք սրանով փորձում իհայտ բերել, անկեղծ չէ առաջին, և դուք նշեցիք, որ այո, ձեր համոզմամբ ճշմարտությունն եք փորձում վերականգնել, ձեր համոզումը հազար անգամ ներողություն, ես էլ ձեզ շատ հարգում եմ, գիտեք, ձեր համոզումը և ընդհանրապես պատկերացումները շատ փոքր են ժողովրդի կամքի առջև։ Եթե ժողովրդի կամքն եք վկայակոչում, խնդրում եմ, գնացեք ստացեք այդ ժողովրդի կամքը սամանդրական փոփոխությունների հանրակրվեների միջոցով, նոր եկեք ասեք, որ ձեր համոզմամբ դա ժողովրդի կամքն է։ Խնդրեմ, արձագանքեմ, շնորհակալություն, պարոն Վարդանյան, պարոն Սիմոնյան, կարծես թե ինձ հիմա հուշում եմ, որ վերջնական տեքստում ժողովրդի կամքը հանված է, այնուամենայնիվ, եթե ձեր մոտ տերմինաբանության խնդիրը, մենք կասենք ոչ թե ընդհանուր, հա, այդ կամքը, այլ ճիշտ մոդելը կյանքի կոչելու, միայն այդ հատվածը կթողենք, խնդրում եմ իգիտություն ընդունելին պատասխանը ձեր առաջին հարցին, որ մենք համարում ենք, որ ճիշտ մոդել է սամանդրական դատանի, բայց սխալ անցում է կատարվել այդ մոդելին։ Սա մեկ, երկրորդը, եթե մենք ուզենանք սամանության այն հոդվածները փոխենք, որը ենթադրում է հանրաքվե, անպայման դա կանենք հանրաքվեի միջոցով, իսկ հիմա մենք լեգիտիմ իրավունք ունենք նման փոփոխություններ առաջադրելու, որովհետև քաղաքական մեծամասնությունը առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում ձևավորվել է ժողովրդավարական ճանապարհով առանց ընտրակեղծիքների, հետեւաբար իր կողմից ձևավորած կառավարությունը իրավունք ունի բերել նման նախագծեր։ Երկրորդը, չվստահել, բայց կատարել ՍԴ որոշումները, շարունակում եմ կարծել, որ մենք պետք է շարունակենք կատարել ՍԴ որոշումները, որտեղ ավելի լավ է կատարել լեգիտիմության խնդիր ունեցող սամանդրական դատանի որոշումներ, քան այնպիսի իրավիճակ ունենալ, որ սամանդրական դատանի որոշումները առհասարակ չկան, չեն ընդունվում և չեն կատարվում, և ընդհանուր իրավաբանության դատաների մասով այստեղ չեմ վիճի ձեր հետ, այո, սովորական քաղաքացու համար ավելի կարևոր են միգուցե առաջին հայացքից բարեփոխումները ընդհանուր իրավասության դատաներում։ Դրա համար մենք դատական օրենսգրքի փաթեթն ենք բերել, որով ներդրվում են գույքային դրության ստուգման մեխանիզմներ, կատարելագործում է կարգապահական վարույթների համակարգը, արդեն չանրադառնամ նրան ինչի սամանդրական դատարանում, ինչի ոչ ընդհանուր իրավասության դատարանում, բայց այստեղ պետք է հաշվի առնել, որ այդ սովորական քաղաքացին արդեն երբ որ միջնորդավորված է իր իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում իրականացնում, այստեղ սամանդրական արդարադատության հարցերը շատ ավելի կարևորվում են իր համար, միգուցե առաջին ընկալման մակարդակում իր համար ավելի կարևոր է ընդհանուր իրավասության դատարանում տիրող իրավիճակը, բայց հարցի մեջ խորանալու պարագայում հակառակ պատկերը կստացվի։ Շնորհակալություն։